Ողջույն սիրելի հետևորդներ, այսօր պատրաստել եմ սպագետի մսով, աղացած մսով, շատ հետաքրքիր բաղադրատոմս, մնացեք ինձ հետ և կտեսնեք պատրաստման ընթացքը։ Ուրեմն, աղացած միսը համեմում ենք ըստ ճաշակի, տվյալ դեպքում ես դնում եմ աղացած սող, կարմիր աղացած պղպեղ, պապրիկա, սև աղացած պղպեղ, մաղադանոս, ես սիրում եմ, որ կանաչին առատ է լինում, սխտորի փոշի և մշկնկույս, ահա, և իհարկե մեկ ձու, ուղելա, ու բնականաբար չենք մորանում աղը, հիմա այն լավ կխառնեմ, մի քիչ էլ կփորձեմ ավելի խառնել, որպեսզի միսը դառնա մի փոքր կպչուն. Ահա նայեք գրեթե, ահա, պատրաստ է. Սիրելիներ, միսը արդեն պատրաստեցի, շուտով հիմա երկու գործողությունը կանեմ և մինչև մի քիչ հանգստանա, միսը ես ահա կտրատում եմ սև ձիթապտուղը, կարող եք ձեր ցանկության կտրատել ըստ ձեր ցանկացած ձևի, պարտադիր չի կլոր լինի շրջանաձև, կարող եք ավելի մանր կտրատել։ Ահա այն ամենը, ինչ որ մեզ անհրաժեշտ է մեր սպագետին վերջնական տեսքի բերելու համար։ Եվ ինչ ենք անում հետո, ուրեմն վերցնում եմ աղացած միսը ձեռքիս մեջ, մի փոքր նորից տրորում եմ և մի քանի սպագետի, ահա նայեք ինչքան որ կցանկանաք, դնում եմ մեջը և այսպես սեղմում եմ կարելի ասել քյաբաբիկների տեսք եմ ստանում, ահա, մի քիչ հարթեցնենք, ահա նայեք և ահա, հաջորդը, մինը հաջորդը, շատ հեշտ համեղ, ձեր բալիկներն էլ ինձ թվում եք ուրախանան, վերջնական տեսքը շատ ծիծաղալու է լինելու և արդեն տեսակ, որ մի քանի բանջարեղ եմ պետք է ավելացնեմ, ահա նայեք չի ընկնում վրայից, որովհետև ես արդեն միսը նախապես լավ հարել էի ձեռքով, ահա, ես ամեն ինչը ես կթողնեմ մոտ մի 10 րոպե, որ լավ ամրանա սպագետիների վրա, ահա, և կտեսնեք հիմա։ Ահա սիրելիներ, ես արդեն պատրաստեցի և հիմա եռացող ջրի մեջ կտեղափոխեմ մեր սպագետիները։ Ահա, աղա ջուրը աղ ավելացրեցի ջրին և հիմա այսպես կշարեմ կաթսայի մեջ, ջուրը եռացող կաթսայի մեջ։ Եփեմ այնքան, ինչքան, որ քանի րոպե, որ գրած եմ սպագետի տուփի վրա, իմ դեպքում 10 րոպե, 10 րոպեից արդեն պատրաստ կլինի։ Ընթացքում կարող եք 1 կամ 2 անգամ այսպես խառնել, որ սպագետիները չկպչեն, ահա, և նորից կծածկեմ կափարիչով ու կթողնեմ մինչև որ եփեմ։ Սիրելիներ, ահա գրեթե պատրաստ է իմ սպագետին, ես հիմա կավելացնեմ պոմիդորները և այսպես ջրով, ահա, թողնիք չել եսպես եպվի, կավելացնեմ արդեն կտրատած սև ձիթապտուղը և եգիպտացորենի հատիկները, ահա, ահա, խառնում եմ, իդեպ ասեմ կարակ և ձետ չեմ ավելացել, որովհետև միսս բավականին յուղոտ էր, ահա, ես հիմա խառնեմ, մի փոքր կսեղմեմ պոմիդորը, մասնավոր չկտրատեցի, որ գեղեցիկ լիներ տեսքը, ահա, և մի քիչ էլ եսպես կեփվի,
Եվ կմատուցենք, ես բացի մազն եմ ձեզ ցույց տամ։ Ահա, նայեք, այս տեսքը ունի։ Եվ շատ գեղեցիկ եւ շատ համեղ։ Այն երևի անվանեմ փոքրիկ քաբաբներ սպագետիի վրա, չգիտեմ։ Եթե ունեք ավելի հետաքրքիր անվանում, կարող եք գրել մեկնաբանությունների մեջ։ Եվ սիրելիներ, եթե հավանեցիք տեսանյութը, սեղմեք լայք, բաժանորդագրվեք ալիքից, եթե դա դեռ չեք արել, սեղմեք զանգակոճակի վրա, որպեսզի առաջինը տեսնեք իմ նոր համեղ բաղադրատոմսերը։ Ես ձեզ մաղթում եմ, որ առողջ լինեք, առողջ ծնվեք, եւ խաղաղ երկինք եմ մաղթում ամբողջ աշխարհին, հատկապես մեր հայ ազգին։ Շնորհակալ եմ, որ դիտեցիք տեսանյութը։ Հանդիպենք, ցտեսություն, լավ մնացեք, առողջ եղեք։